Իսկ դե շնորհավորում եմ Սյունիքի բոլոր այն բնակիչներին, որոնք որ ընտրել են Նիկոլ Փաշինյանին։ Դուք չեք հավատում, որ նա հանձնելու է հողերը, եւ հավատում եք իր ասած ապագակա ապագային։ Այդ ապագական ապագա եկավեսոր։ Ապագան հերու չէր հարևանությամբ թշնամու դեմքով, որ Սյունիքում ճանապարհ է փակել, երևի փորձ է ուսումնասիրելով, որ ճանապարհ փակելով ինչ ուզում ստանում են։ Հարգելի ապագա ունեցող Նիկոլին հնդրացներ, այլևս ձեր ամեն ինչը, ձեզ հաց բերելը, մապիլնիկի զարյադշնիկ բերելը, ձեզ կարտոլ քյավառից բերելը ադրբեջանցիների ձեռն է։ Կուզենան կբերեք, չեն ուզենա չեն բերի, չեք բերի։ Դուք գերեք ընդած ադրբեջանական զին ուժերի մոտ։ Սա էդ են ապագանը, որը որ մենակ թե Քոչարյանը չգա, Քոչարյանը չեկա, հիմա ես ձեր ապագանը։ Պարզա չէ, ինչի համար է նստած այս տղեկը։ Սյունիքը պաշտպանող տղաները կալանավորված են, բանախոսը հիշեցնում է, թե ում սրտի վարչապետի հրահանգով։ Եղարքունիքի եւ Թավուշի ամենակարևորը բնակչություն պատրաստվեք։ Ես ինչքան հասկանում եմ, Թավուշի են 6-7 գյուղերին արդեն ներկայացրել են էվակուացիոն պլանը, ինչ պետք վերցնեն հետները, ոնց ձեզ խորհուրդամ հիմիկվանից արդեն դուս եկեք։ Այս ցերից դուս եկեք, եւ ես եթե չեմ սխալվում, իսկ ես չեմ սխալվում, հենց այդ գյուղերում Նիկոլը բոլորի շատ ձեները հավաքել։ Այդ ով որ ձենը տվել է, թողեք ձեր տները, իմիջալոց չվառեք հանգարց։ Ափսոս է, մա թուրքերը կգան, կապրեն։ Վազգեն Սարգսյանին էլ հասան, հերոսներ չպետք է լինեն մարտավարությամբ։ Արմեն Գրիգորյանը վստահ է, որ նախորդային խորհրդարանում սպարապետի մասին պատահական չհիշեց հայտնի գործարարը։ Իսկ շնորհավորում եմ Արամ Սարգսյանին։ Ուրեմն Բարոս Սարգսյան, հա։ Բարի բայրը։ Շուշիում որ չհանեցին Վազգենի բանը։ Արձանը, որ ադրբեջանցիները պղծեն, այդ նոյեմբերին էր ու 9-ին, հա, այսօր հասանք նրան, որ Վազգեն Սարգսյանը ազգային հերոս չի, այլ անարժան, հա, չգիտեմ, սխալ է իրան պահել, սխալ է, այս ամեն ինչը Վազգենն արել։ Որ Նիկոլը տվեց հողերը, այդ արել է Վազգեն Սարգսյանը։ Ծեծկրտուքից սադրելուց ու թիկունքից հարվածելուց բացի խորհրդարանում մի միտք էլ էին գեներացնում իշխանականները, ասում է բանախոսը, թե լավ, եկեք պատերազմից էլ չխոսենք, պարտությունը մոռանանք, թե չէ կասենք հողատուն դավաճանը դուք եք։ Ձեր են վերնախավը դավաճանելը, իսկ դուք սատարում եք դավաճանելին։ Երբեք հայերը, հայ ազգը, երբեք մենք դա չենք մոռանա։ Մենք դա երեսով ենք տալու, ոչ միայն ձեզ, դե դուք դատվելու եք։ Մենք դա երեսով ենք տալու ձեր սերունդներին։ Հրացին Սաֆարյան, Լրաբեր։